Գողականքսյան 1 զեկուցել Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում կայացած քննարկման ժամանակ ներկայացված Երևանի խաչմերուկներում երթևեկության կազմակերպման փոփոխությունների վերաբերյալ 16 առաջարկների կատարման ընթացքի մասին։ Պարոն Ավինյան, 16-ից 12 առաջարկներն են ծավալաթերթով եւ նախագծերով պատրաստ, մնացած 4-ը տրանսպորտի վարչությունը իրականացրել է։ Այստեղ կարևոր է նշել, որ 12-ից 2 երթևեկության կազմակերպման փոփոխությունները Երևանի սահմաններին են, M2 ճանապարհին եւ M4 ճանապարհին, միջպետական, եւ երկուսն էլ ունեն բարձր վթարային խնդիրներ ունեն, եւ այդտեղ լուսացուցային կարգավորում ենք տալու։ Մասնավորապես խոսքը գնում է Հյուսիս հարավի մայրուղի դուրս գալու հատվածի մասին, ճիշտ եմ, որտեղ որ ինչ որ մի անտրամաբանական են ենթադրում են գազի կալոնկան չքանդելու համար, ասենց մի հատ ինչ որ լուծում ա տրվել եւ անհասկանալի է իրավիճակը առանցք։ Մի հատ առաջարկում եմ մի հատ նորից նայել էլի այդ նախագիծը, հասկանալ ինչի է այդ ասենց ինչ որ կիսատ պրատ այդ լուծումը տրվել, որովհետեւ լավ հասկացանք լուսացույցով հիմա կարգավորեցինք, բայց ամբողջ իմաստը այդ մայրուղու ու հիմա էլ որ մենք պլանավորում ենք կրկեսի հանգույցում նոր նախագիծ իրականացնել, Գարեգին Նժդեհի հանգույցում նոր նախագիծ իրականացնել, ամբողջ տրամաբանությունը այն է, որ որևէ լուսացույց չլինի այդ ճանապարհին, այսինքն այս M4-ով իջանք Խանջանով, եկանք Խանջանով, ուղիղ առանց լուսացույց գնացինք կրկեսի մոտով, անցանք Հայրենիքը և այդպես շարունակ, մինչև որ դուրս չեկանք մայրուղի։ Հետևապես հիմա ևս մեկ լուսացույց ենք ավելացնելու, լավ է, պետք է կարգավորել, բայց եկեք նայենք մի հատ ընդհանուր լուծումը, նախկինում ինչու է այդպես տրվել, ինչքան գիտեմ մի հատ ինչ-որ գազի կալոնկա է եղել, որը այդպես էլ թողնվել է, մի հատ Տիկին Մարտիրոսյանի հետ խոսեք, միգուցե վերանայենք այդ մոտեցումը։ Հաջորդ։ Շինարարության բարեկարգման տրանսպորտի վարչություններին հսկողական 107 զեկուցել հետիոտնային կանչովի լուսացույցերի փորձակնության արդյունքների մասին։ Պարոն Ավինյան, նախագծերը պետք է ուղարկվի շտկման փորձակնություն, նոր կիրականացվի։ Դեռևս չունենք շտկված փորձակնության տրված նախագծեր։ Երբ կունենաք։ Համակարգումը տրանսպորտի վարչությունն է իրականացնում։ Պարոն Հարությունյան։ Պարոն Ավինյան, նախագծողին կապնվել ասել ենք, կամ շատ կարճ ժամանակահատվածում շտկված նախագծերը ուղարկում եք, կամ հակառակ ձեր ներկայացրած նախագծերը փորձակնություն չի անցնելու, ուտանելու ենք պայմանագրի խզման, կարծում եմ 1-2 օրվա մեջ արձագանքը կլինի արդեն։ Շատ լավ, տեղափոխենք հաջորդ շաբաթ, հաջորդ։